Հատվա դրոշով պարգևատրման արարողության կապակցությամբ շարված է ուսումնական կենտրոնի պետ գնդապետ Ալեքսանյան։ Ուսումնական կենտրոնի պարոնայք սպաներ, ենթասպաներ, շարքայիններ, ողջունում եմ ձեզ։ Իրավունք չունենք այլևս լինել այնպես, ինչպես մենք երեք էինք, մենք պիտի լինենք ավելի լավը։ Այնպես որ մենք բոլորս պիտի պարտավորվենք, որ պատվոդրոշը պիտի մնա մեզ մոտ։ Սա կարևոր սկիզբ ու հենարան է, ինչու, որովհետև սա նշանակում է, որ այսուհետ ձեր նշաձողը բարձրանում է։ Այսինքն զորամասի ցույց տված արդյունքը այո գնահատվել է, բայց սա նշանակում է, որ հաջորդ ուսումնական տարում պետք է ձգտել լինել մի գլուխ բարձր։ Լինել հայրենիքիս, եկեղեցուս, եկեղեցուս, ընտանիքիս, ընտանիքիս, զինակից ընկերներիս, զինակից ընկերներիս, արժեքների ու արժանիքների կրողը, արժեքների ու արժանիքների կրողը, երդվում եմ, երդվում եմ Հայաստանի Հանրապետության պաշտպանությունը ամենքիս սրբազան պարտքն է, պիտի երդվենք ամեն օր, ամեն գիշեր քնելուց առաջ, որ մեր հայրենիքի ամեն միլիմետրը պատրաստ ենք պահել մեր արյան գնով։